Քաղաքականության վրա ուշադրություն դարձած մարդը, ով բարձրաձայնում է ճշմարտությունը, կարող է ունենալ երկու ճշնամի։ Առաջինը հենց տգետ ծերպիլոիդ զոմբի զանգվածն է, քանի որ իր խոսքերը ստիպում են, որ նրան ժանգոտած ուղեղը աշխատի, իսկ դա դրանց գլուխը ցավեցնում է ու անխուսափելիորեն ընդունել է տալիս իրենց ուղեղի լվացած լինելու փաստը։ Իսկ երկրորդ ճշնամին հենց իշխանությունն է, որը չի կարողանում հանդուրժել իրենից խելացի, իրենից ուժեղ ու լավ մտքերով իրենից ավելի շատ աչքի ընկնող կոնտինգենտին։ Բարև, բարև բոլոր են հայերին, ովքեր հաճելի են Աստծուն, ովքեր բարոյականությունը, թասիբը, պատասխանատու լինելն ու հայ լինելը չեն ուրացել, ովքեր սեռապես շեղված չեն, ովքեր ուզում են Հայաստանը տեսնել զարգացած ամեն առումով ու ապահով ամեն կողմից, ես ձեզանից մեկն եմ։ Ես ուղերձս միայն ու միայն ձեր հայ տեսակի համար է, մնացածը նման ուղերձների մեջ կեղտ մանեկողներն են, նրանք են, որ բուն թեման մի կողմ դրած կարան քննարկեն հագուստը, բառապաշարը, մարդու հազալը կամ վայրը, որտեղից խոսումը, որովհետև ավելիին ընդունակ չի նրանց բանականությունը։ Հենց նրանք են, որ իբր դեմ են նախկին իշխանություններին, բայց եւ ամեն հարմար ու անհարմար առիթով բարձրաձայնում են նախկին իշխանությունների օրոք զրպարտանքների հիման վրա դատվածությունների մասին։ Նրանք թաքնված ու մոլի երկրպագուներն են անցյալի անիրավ որոշումների, քանի որ հենց նրանք են առաջինը շեշտելու իմ ծերից ծեր շինծու դատվածության հոդվածը։ Նրանք են, որ նոր զրպարտանքներ են հորինելու ու տարածելու, այդ շարբազների բնատուր խելքն է, որ չի հերիքում առողջ բանավեճի մեջ մտնեն մարդկանց հետ։ Նրանք չափազանց վախկոտ են առերեսվելու համար, նրանց չարությունը ծնվում է տգիտությունից, ագահությունից, սեփական անձի փոքրությունը գիտակցելուց, նախանձից, մեծամտությունից ու հոգու դատարկությունից։ Նրանց խելքն ու սիրտը բավականացնում է միայն, որ անցյալի զրպարտանքը վերցնեն ու առանց մտածելու, առանց որևէ պատասխանատվության ու Աստծու առաջ վախի զգացումի որպես հիմք ներկայացնեն այսօր, պարզապես նրանք փրփուրներից կախվող կործանվածներ են։ Նրանց թողնենք մի կողմ իրենց սեփական էգոն կործանող մթնոլորտում, թողնենք այնքան ժամանակ, մինչև իրենք իրենց տգիտությունից կամավոր չհրաժարվեն, դուրս չգան իրենց ֆեյք կյանքերից ու կայքերից ու չուզենան միանալ մեզ։ Ձեզանից շատերը ինձ գիտեն, իսկ նրանք, ովքեր չեն ճանաչում, ասեմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, անունս Կարեն, ազգանունս Արայան, ես նկարիչ եմ, ու այս րոպեներին, երբ ես կարող էի, օրինակ, նկարել Տիգրան Մեծի 3 մետրանոց նկարը նրա 2160 ամյակի կապակցությամբ ու նվիրել այն մեր երկրի թանգարաններից մեկին, ես անում եմ ես ուղերձը, քանի որ Հայաստանի ներկայիս իշխանությունը անտեսեց այդ առաջարկս ու չցանկացավ հովանավորել այն, բայց դրա փոխարեն հովանավորեց հակահայկական ու հակաավանդական ծրագրեր։ Բացի դա էլ, Հայաստանի իրավիճակը օր-օրի վատառանալով ինձ խանգարում է զբաղվել իմ սիրած գործով ու ստիպում է մտածել այսօրվա խնդիրներին լուծում գտնելու մասին, դա լուսավորող որոշումը, ինչպես եւ նկարելը, ու բոլոր նրանց, ովքեր շունչ են քաշում արտահայտելու համար, թե այ ախպեր ջան, ախր դու նկարիչ ես, դու ինչ գործ ունես սիստեմաների հետ, նախապես ասեմ, որ ես նախ հայ եմ, Հայաստանի քաղաքացի, հայ տղամարդ, Հայաստանի բարեկեցության ու խաղաղության ու երկրի ներսում արդարության համար կռիվ տալու պատրաստ ուժ ու նոր հետո նկարիչ, որովհետև առանց բարեկեցիկ ու խաղաղ երկրի չկա ոչ մշակույթ, ոչ արվեստ, ոչ մտավորականություն, ոչ միասնականություն, ոչ հաղթանակ, ոչ ապագա, ոչ երջանկություն ու ոչ էլ որևէ ասպարեզի զարգացում։ Բացի դա էլ հիշացնեմ, որ այսօր Երևանի քաղաքապետն ու շատ պատգամավորներ դերասանը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը լրագրողը, որ շատ տաքսու վարորդներ, երկիչներ են մի մասնել Հայաստանի համար կռված տղեկ, որ այսօր Հայաստանում շատ արվեստագետներ խեղտվում են արվեստի ու մշակույթի չշնչելուց, ու էլ չեմ ասում, որ Հայաստանի նախագահին ճանաչել եք նրա նախագահ դառնալու օրվանից միայն։ Հիշացնեմ նաև, որ Facebook-յան մի քանի խելամիտ ու արժանապատիվ օգտատերերից ոգեշնչված քաղաքական օնլայն վերլուծաբաններ են ինքնահռչակվել լիքը կնանաման տղամարդիկ,
ու տղամարդը նման կանայք, որոնք ողջ կյանքում եղել են միշտ լռող տան անհաջող տնտեսուհիներ, որոնց լսարանը կազմավորվել է մարդկությունից վառված ու տգետ զանգվածից։ Հենց իրանք են ընդունակ մարդկանց առանց ճանաչելու ու առանց որևէ պատասխանատվության զգացումի հայհոյել ու վիրավորել սոցարտակներում։ Հենց նրանք են, որ ապահովում են նենգ մթնոլորտը Հայաստանում։ Ու սենց կարելի է անվերջ շարունակել։ Ու արդյոք ես ամենը չնկատելը, ես ամեն ինչի մասին չմտածելը, սրան չանրադառնալը ու նկարչությունս լուրջ շարունակելը կլիներ հային ու Հայաստանը սիրող հայի արարք։ Իհարկե ոչ։ Նենց որ ձերդ քաշած շունչը հանգիստ արտաշնչեք։ Իսկ հիմա ուղերձս իմ տեսակին, ոչինչ, որ մի փոքր երկար կխոսեմ, ես վստահ եմ, որ դուք ինձ կլսեք մինչև վերջ, սիրելիներս, իմ ծնված օրվանից մինչև այսօր Հայաստանում դեռ չի եղել այն իշխանությունը, որին ես համակրել եմ կամ կողմ եմ եղել, որովհետև ոչ մի իշխանություն մինչև այսօր առաջ չի քաշել ամենակարևորը։ Բոլորը միշտ խոսացել են ինչ-որ առանձին խնդիրներից, խոսացել են, բայց տարիների փորձը ցույց տվեց, որ դրանք որևէ էական փոփոխությունների չեն բերել, այլ միայն մասնակի։ Մանավանդ եթե հաշվի առնենք, որ խոստումների մեծ մասը չի էլ կատարվել, կամ միայն երկու բան, որ երկրի ղեկավարը ամեն գնով պետք է առաջ քաշի ու որպես երկրի բարելավում ու ազգի բարգավաճում աչքի լույսի պես միշտ պահի որպես առաջնահերթ ու ամենագլխավոր անխախտելի սկզբունք։ Դրանք են յուրաքանչյուր հայի կյանքի սրբության հաստատումն ու յուրաքանչյուր հայի ազատության ու բարեկեցության իրավունքի պաշտպանությունը։ Այս երկու կետի մեջ մտնում են բոլոր այն առանձին հարցերը, որոնք մինչ օրս բոլոր իշխանությունների օրոք մնացել են որպես անկատար խոստումներ։ Ու յուրաքանչյուր հայ ասելով, ես նկատի ունեմ հայի միայն այն տեսակը, ում բարևեցի ուղերձի սկզբում։ Սա էլ շեշտում եմ նրա համար, որ դժբախտաբար հայ ծնված, ամեն մի սատանիստ, համասեռամոլ, մանկապիղծ, ԼԳԲՏ անդամ, սվինգեր ու սորոսագեյցական երևույթ օրերից մի օր իրավունք չպահանջի Հայաստանը։ Այս է իմ պատկերացրած ու երազած Հայաստանը, ինքնիշխան, հզոր ու իրապես անկախ Հայաստանը, Հայաստան, որտեղ չի լինի պետական մակարդակով զրպարտանք ու կալանավորում, որի մեջով ինքս անցը, չի լինի անտեսված մշակույթ, ճնշված արվեստ, պրիմիտիվիզմ, չի լինի գլոբալիստներից վախեցող կամ կախում ունեցող ղեկավարություն, ֆեմինիզմ, համասեռամոլության ազատություն, պիղծ կոնվենցիաներ, ստրուկի հոգեբանության կրթական համակարգ, դեգրադացնող ծրագրեր ու լարված մթնոլորտ։ Ձեզ դուր է գալիս դա թե չէ, բայց ամեն ինչ փոխվում է։ Մեր գործողությունների արդյունքը կլինի ձեռք բերած ամենահրաշալի փորձը հայոց պատմության մեջ, իսկ անգործության արդյունքը կլինի ամենասարսափելի ստարկացումը, որը դուք կարող եք պատկերացնել։ Մենք պետք է մեր ուժը վերցնենք լիակատար հուսահատությունից, որտեղ ստիպված ապրում էինք ու դեռ ապրում ենք։ Մենք հայ ենք ու մենք ծնվել ենք ներուժով։ Մենք ծնվել ենք առաքինությամբ ու հավատքով։ Մենք ծնվել ենք իդեալներով ու երազանքներով։ Մենք ծնվել ենք մեծություն։ Մենք կանք տիեզերք, մենք տիեզերք ենք շարժման մեջ։ Ու հիմա դու, որ ինձ լսում ես, կարևոր չէ դու ով ես, բժիշկ ես թե ոստիկան, հանցագործ ես թե հոգևորական, միգուցե քեզ ոչնչացնող հոգեբանական զրպարտանքը որպես թուլացնող պատվաստանյութ ընդունած ու դրսերում անինքնասերի պես ընտանիքիցդ բամբասողի վերածված նախկին Իսանես, թե նույնիսկ հարևանի աղջկա թասիբը պահող, մշակույթի գործիչ ես, թե անապագա գումարբաս, վարորդ, օլիգարխ, թմրամոլ, բուսակեր, հայտնի ես թե անհայտ, դա կապ չունի, մեկը աշխարհը հենց քո ձեռքում է։ Միակ խնդիրը գործողություններդ են։ Ինչ ես անում անձամբ դու, մտածի ու արթնացի վերջապես են խորը քնիցդ, որի մեջ քեզ զոռով գցել են։ Զարթնի հարազատ, զարթնի հարազատ, զարթնի հարազատ, զարթնի հարազատ։ Ես գիտակցված մասնակցել եմ 2018-ի հեղափոխությանը, բայց այսօր մենակ մի բանի համար եմ զղջում, որ մենք չկարողացանք կանգնացնել երկրի մասնակի փլուզումը, որի արդյունքում երկիրը կարա փլուզվի ամբողջությամբ։ Այսօր շատերը,
Մանավանդ հասարակ ժողովուրդը զղջում են դրա համար։ Այն ամենից, ինչ խոստացվել էր հասարակ ժողովրդին, ոչինչ էլ չի արվել։ Ասում էին, որ ժողովուրդը կլինի որոշող, կլինի ազատ, հարուստ ու երջանիկ։ Ամեն ինչ ստացվեց հակառակ։ Այսօր երկրում իշխում ամենակ փողը։ Ովքեր են այսօր ազգային ժողովում որպես իշխանություն։ Դրանք հիմնականում դոլարային միլիոնատերեր են կամ այլ միլիարդատերերի դերածուներ։ Դեր Ցիցերոնն ասում էր, որ օրենքները պետք է պարժեն չարին ու խրախուսեն բարին։ Բայց գրեթե բոլոր օրենքները, որոնք այսօր ընդունվում են ազգային ժողովում, դրանք աշխատում են երկրի բնակչության մեծամասնությանը դեմ։ Իսկ այս ամենն արդյունքն է երկրում արդարության պակասի։ Երկրում ոչ թե արդարությունը պետք է կախում ունենա օրենքներից, այլ օրենքները արդարությունից։ Օրինականությունը դեռ արդարություն չի։ Ժամանակին ստրկությունն էլ էր օրինական, գաղութատիրությունն էլ էր օրինական, ապարտեիդն էլ էր օրինական, հոլոքոստն էլ էր օրինական, ռեպրեսիաներն էլ էին օրինական, գոլոդոմորն էլ էր օրինական, եղերն էլ էր կոտորողի երկրում համարվում օրինական։ Օրինականությունը, օրենքները, դրանք միայն իշխանության նշան են, այլ ոչ թե արդարության։ Ես ուզում եմ Հայաստանը տեսնել հիմնված միայն արդարության վրա, այլ ոչ թե ոմանշահերը բավարարող օրենքների։ Հայաստանի ցանկացած օրենք պետք է ծառայի միայն ու միայն արդարությանը։Իմ երազած Հայաստանում կլինի նշած ես երկու ամենակարևոր սկզբունքով ղեկավար։ Աստված աճո մարդը կլինի գերագույն արժեքն ու ամենաբարձր պաշտոնը։ Իմ երազած Հայաստանում կրթական համակարգն ապագա սերունդներին կմատուցի ոչ թե ստրուկի, այլ տիրոջ, ազգայինի ու քննադատական մտածելակերպ։ Բանակի հզորության մասին միայն լսելով ոչ մեկ չի էլ փորձի կռվի մեջ մտնել նրա հետ։ Ոստիկանությունը կլինի հասարակության հետ երկխոսող։ Բժշկության հիմնական մեթոդները կլինեն բուսական, այլ ոչ թե քիմիական հիմունքներով, որոնք ստիպում են երկրին հարստացնել մարդակործան ֆարմացևտիկ կազմակերպություններ։ Արվեստը, մշակույթը, սպորտը կծաղկեն ինչպես երբեք չեն ծաղկել։ Հեռուստա ու ռադիո ծրագրերը չեն լինի դեգրադացնող, ու նրանց զգալի մասը սեր ու ճշմարտություն կտարածի։ Բնությունն ու կենդանական աշխարհը կլինեն մաքսիմալ պաշտպանված։ Հնարավոր է, որ այս ամենը ձեզ թվա ուտոպիա, բայց դա տենց չի։ Պարզապես Հայաստանը դեռ չի տեսել այդ ամենը իրականացնող ղեկավար։ Իմ երազած Հայաստանում, որը կլինի ապահով ցանկացած հարցում, կտիրի սեր, երջանկություն, փոխադարձ հարգանք ու անկոտրում միասնականություն։ Ես ուզում եմ, որ Հայաստանը սիրի հային նենց, ոնց հայն է սիրում Հայաստանը, հայ սպանող, հային սպառնացող, հային վտարող, հային ճնշող, հային արհամարող ու անտեսող, հային խափող, հային վաճառող, հային հալածող, հային անարգող ու հային կոտրող Հայաստանը, դա միայն որոշ ղեկավարների գլխի մեջ է։ Իմ ուզած Հայաստանը հայի ծաղկման ու բարգավաճման էպիկենտրոնն է։ Հայաստանին պետք է ոչ թե քաղաքական գործիչ, ով կլինի երկրի ղեկավար, այլ պետք է առաջնորդ, ով կունենա ճիշտ քաղաքականություն։ Հայաստանին պետք է ղեկավար, ում սրտում իրապես ապրում է հայ համար ցավն ու մտահոգությունը, ով անկախ լավ ու վատ անցկացրած օրերից ապրում է Հայաստանում ու ձգտում է բարեփոխումների հստակ ծրագրերով ու սկզբունքներով, ով գիտի Հայաստանի բանակը, բանտը, հիվանդանոցը, կռիվն ու խաղաղությունը, ով Հայաստանի վրա բացվող արևածակն ու մայրամուտը գիտի տարբեր կետերից, ում կողմնակիցը Հայաստանը բարձրունքում տեսնելու երազանք ունեցող հայը, ում ուղեկիցը տիեզերքն ու Աստծո անձնական պաշտպանության ներքո է, ով ատելության փոխարեն սիրո մթնոլորտ կստեղծի, ու ով ունի իսկապես չկոտրվող ոգի, ում համար Հայաստանը ոչ թե հարստանալու աղբյուր է, այլ անդադար հզորացնելու, գեղեցկացնելու, շենացնելու ու զարգացնելու դաշտ, ով Հայաստանը կզգա ոչ թե որպես իր կառավարած երկիր, ու ինքն իրան ամեն առիթով կկոչի գլխավոր գերագույն մեգա կոսմո հրամանատար, այլ Հայաստանը կզգա որպես իր մարմնի շարունակություն, ու ամեն գնով նրան առողջ ու մաքուր կպահի, ով հողեր վերադարձնելու հարցը կներկայացնի ոչ թե որպես գործարք, առաջարկ կամ խնդրանք, այլ որ
որպես լուրջ պահանջ։ Հայաստանին պետք է լավ ապագա, ոչ թե անցյալի ստվերներով լույսից փակված ներկա։ Հայեր, Հայաստանի ապագան ձեզանից յուրաքանչյուրի ձեռքում է։ Կենտրոնացեք, մտածեք ու ևս մի անգամ համախմբվեք ու կատարեք վերջնական խելամիտ ու առավել վստահելի փոփոխություն, որը կանադառնա ձեր երեխեքի ապագայի վրա։ Մի մոռացեք, որ մենք անպարտելի ենք, երբ միասնական ենք։ Դե ինչ, պատերազմը հայտարարված է, ու արդեն կռիվ ենք տալու ոչ թե կուլիսներում, այլ բաց դաշտում։ Թույլ մի տվեք ձեզ կորել վախի մեջ փոփոխությունների առաջ։ Հիշեք, վերքը այնտեղն է, որտեղով լույսը մտնում է ձեր մեջ։ Մենք ստեղ ենք, որ ծիծաղանք տարաձայնությունների վրա ու ապրենք մեր կյանքը այնքան լավ, որ նույնիսկ մահը վախից դողը, երբ որոշի գա մեզ տանելու։ Սիրելի հայեր, թող Աստված բոլորիդ պահապան լինի, օրհնված լինեք բարձր սիրով ու ճշմարտությամբ։ Սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք։